Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից սեփականի իշխանությունը վերահաստատելու արդյունքում 8-րդ գումարման ազգային ժողովի Անդրանիկ նիստում հանդես գալու ձեր առջև և ինձ համար մեծ պատիվ է քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ազգային ժողովի նախագահի թեկնածու առաջադրել պարոն Ալեն Սիմոնյանին նախքան բուն կենսագրական տվյալներին անդրադառնալը ես կուզենամ նշել որ պարոն Սիմոնյանի հետ մենք սկսել ենք քաղաքական մեր պայքարը դեռևս ընդդիմադիր ժամանակներից երկ դաշինքի շրջանակներում մենք երկուսով հանդիսացել ենք պատգամավորության թեկնածու Այնուհետև հանդիսացել ենք ելքխմբակցության պատգամավորներ, իմ քայլը խմբակցության պատգամավորներ, միասին անցել ենք թե ընդդիմադիր շրջանում, թե արդեն իշխանության տարիներին դժվարին փորձությունների միջով։ Ալեն Սիմոնյանը մշտապես գտնվել է քաղաքացիական և քաղաքական պայքարի առաջնագծում և մշտապես եղել է քաղաքացիների իրավունքների պաշտպանության դիրքերում կանգնած եւ կա այդպիսին եւ վստահ եմ որ ընտրությունից հետո ազգային ժողովի նախագահ ընտրվելուց հետո պարոն Սիմոնյանը շարունակելու է այդ առաքելությունը հանուն Հայաստանի հանրապետության հանուն մեր ապագայի հանուն մեր քաղաքացիների եւ հանուն մեր ժողովրդի այժմ թույլ տվեք ներկայացնել պարոն Սիմոնյանի կենսագրական տվյալները Ալեն Ռոբերտի Սիմոնյանը ծնվել է 1980 թվականի հունվարի 5-ին Երևան քաղաքում։ 2000-2002 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2000 թվականին ավարտել է Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետը իրավաբանի մասնագիտացմամբ։ 2015 թվականին ավարտել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի քաղաքագիտության ֆակուլտետի մագիստրատուրան քաղաքագետի մասնագիտացմամբ։ 2002-ից 2003 թվականներին աշխատել է Աչափնյակ Դավիթաշեն համայնքների առաջին Ատյանի դատարանի նախագահի օգնական գրասենյակի քարտուղար։ 2003-ից 2004 թվականներին հանդիսացել է Կոնվերս բանկի մարդկային ռեսուրսների կառավարիչ։ 2004-ից 2010 թվականներին զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ։ 2006-ից 2007 թվականներին Ալեն Սիմոնյանը աշխատել է City FM ռադիոկայանում։ 2008 թվականին մասնակցել է European Education and Research Center-ի կազմակերպած PR and Political Technologies դասընթացներին։ 2007-ից 2012 թվականներին որպես պրոդյուսեր, տնօրեն, համագործակցել է TV5, Երկիր Մեդիա, Armenia հեռուստատեսությունների հետ։ Եղել է մի շարք երաժշտական, քաղաքական, նախընտրական տեսահոլովակների պրոդյուսեր, ներկայացման տնօրեն։ 2012-ից 2018 թվականներին Արարատ ամսագրի գլխավոր խմբագիր։ 2013-ից 18 թվականներին իր հիմնադրած Արարատ Media Group ՍՊ-ում որպես գլխավոր խմբագիր։ 2011 թվականին Բարև Երևան Դաշինքի ցուցակով մասնակցել է Երևանի ավականու ընտրություններին։ 2013 թվականին տրանսպորտի թանկացման դեմ ուղված CarFree քաղաքացիական ակցիայի կազմակերպիչներից է։ 2013-ից 2015 թվականներին Ալեն Սիմոնյանը եղել է քաղաքացիական պայմանագիր հանրային քաղաքական միավորման կառավարման խորհրդի հիմնադիր անդամ։ 2015 թվականին ընտրվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության հիմնադիր անդամ։ 2016 թվականին վերընտրվել է վարչության կազմում։ 2015-ից 2016 թվականներին քաղաքացիական պայմանագիր կուսակցության խոսնակ։ 2017-ից 2018 թվականներին հանդիսացել է Երևանի ավականու ելք խմբակցության անդամ։ 2018-ից 2019 թվականներին հանդիսացել է ազգային ժողովի պատգամավոր թիվ 4-րդ ընտրատարածքից ելք կուսակցությունների դաշինքի կողմից։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ 2018 թվականի դեկտեմբերի 9-ին ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել իմ քայլը կուսակցությունների դաշինքի թիվ 4 ընտրատարածքի տարածքային ընտրական ցուցակով։ 2019 թվականի հունվարի 15-ին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ։ Հրապարակախոսական մի շարք հոդվածների հեղինակ է։
ամուսնացած է, ունի 3 զավակ։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ իմ համոզմունքն եմ հայտնում եւ վստահ եմ, որ պարոն Սիմոնյանը պատվով կատարելու է իր արժեվ դրված պատասխանատվությունը եւ առաքելությունը եւ արդարացնելու է այն հույսերը, որը մեր որպես իշխանություն ամբողջական մեր վրա դրել է մեր ժողովուրդը եւ համապատասխանաբար քաղաքացիական պայմանագրի թիմն էլ այդ պատասխանատվությունը եւ առաքելությունը վստահում է պարոն Սիմոնյանին։ Թե պարոն Սիմոնյանը եւ թե քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը հանդիսանում են Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից հաստատակամորեն արձանագրված պողպատյա մանդատի ներկայացուցիչները այս դալիճում։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցության յուրաքանչյուր անդամ, յուրաքանչյուր պատգամավոր այս դալիճ իր հետ բերել է մեր ժողովրդի պատգամը, մեր ժողովրդի հավաքական երազանքը։ Եվ ոչինչ ու ոչ մի բան չի խանգարելու եւ չի խոչընդոտելու մեզ արժանապատվորեն կատարելու մեր ժողովրդի առջև ստանձնած պարտավորությունները եւ այդ պարտավորությունների առաջին մեկնարկը քաղաքացիական պայմանագրի խմբակցության կողմից ազգային ժողովի նախագահի թեկնածուի առաջադրումն է եւս մեկ անգամ կոչ եմ անում միանշանակորեն կողմ քվեարկել պարոն Սիմոնյանի թեկնածությանը։ Շնորհակալ եմ։